Voyage Afric միջազգային հեղինակավոր պարբերականը ծավալուն հոդվածով անդրադարձել է Հայաստանում կառուցվելիք Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանի թեմային։ Հոդվածում մասնավորապես նշված է. Հայաստանի Հատիսի լեռնային շրջանում 2528 մետր բարձրության վրա շուտով տեղակայվելու է Հիսուս Քրիստոսի հսկա արձանը, երկրի քրիստոնեական արժեքների տարածման նպատակով։ Արձանի տեղադրման առաջարկվող վայրը Հատիս լեռն է, Երևանից մոտ 30 կիլոմետր հյուսիսարևելք։ Քրիստոսի արձանը կունենա 33 մետր բարձրություն, որը խորհրդանշում է Փրկչի երկրային կյանքի տևողությունը։ Պարբերականը գրում է, որ այն կտեղադրվի 44 մետրանոց պատվանդանի վրա, որտեղ կառուցվելու է նաև թանգարան։ Գաղափարի և նախաձեռնության հեղինակ բարերար Գագիկ Ծառուկյանը նախատեսում է աշխատանքներն ավարտին հասցնել 3 տարում։ Հոդվածում առանձնահատուկ տեղ է հատկացված նաև 2022 թվականի հուլիսի 9-ի հատուկ արարողությանը, որտեղից մեջբերվում է Գագիկ Ծառուկյանի խոսքերը ծրագրի առաջնային նպատակի մասին։ Սա եւս մեկ հնարավորություն է Հայաստանն աշխարհին ճանաչելի դարձնելու եւ աշխարհի տարբեր ծայրերից միլիոնավոր հյուրեր ընդունելու համար։ Պատերազմից եւ այսքան աղետներից հետո մենք իրավունք չունենք փակվելու աշխարից։ Հակառակը, պետք է մեր մեջ ուժ գտնենք աշխարհին նայելու, աշխարհի առաջ բաց լինելու, նորովի ներկայանալու համար։ Մանրամասնելով, թե ինչ տեսք է ունենալու նախագիծը, նշվում է, որ լեռան ստորոտում կլինեն հանգստի համար նախատեսված վայրեր, ինչպես նաև տեղեկատվական կենտրոն, որտեղ այցելուները կարող են տեղեկանալ Հիսուս Քրիստոսի կյանքի մանրամասներին և քրիստոնեության պատմությանը, և հոդվածում դարձյալ մեջբերվում են Գագիկ Ծառուկյանի խոսքերը։ Այս պատմական օրվանից մի քանի տարի անց Հայաստանում կբարձրանա Փրկչի արձանը որպես միասնության հույսի լույսի խորհրդանիշ։ Ամսագիրը նաև գրում է, որ կառավարությունը պատրաստակամություն է հայտնել աջակցելու նախագծին, որը կարագացնի երկրի ջանքերը զբոսաշրջության խթանման գործում։ Սա հպարտության առարկա և մեծ նվաճում կլինի 18,000 մշակութային հուշարձաններով հարուստ երկրի համար։ Մենք պետք է ուժ գտնենք ասելու, որ Հայաստանն ու հայ ժողովուրդը սիրով կընդունեն հյուրերին բոլոր բարեկամ երկրներից։ Հայաստանն աշխարհում շատ ընկերներ ունի, բայց նրանց թիվը պետք է անընդհատ ավելանա։ Այսօրվա աշխարհում մենք պետք է ավելի ակտիվ լինենք, պետք է օգտվենք ամեն առիթից խոսելու մեր փոքրիկ, բայց գեղեցիկ երկրի մասին, որն ունի մեծ մշակութային և հոգևոր ժառանգություն։ Մենք պետք է հնարավորություններ ստեղծենք աշխարհին ասելու, որ այստեղ ապրում են աշխատասեր, խաղաղասեր և հյուրընկալ մարդիկ։ Աջակցելով զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության անդամ պետությունների, զբոսաշրջությունը վերակենդանացնելու և զարգացնելու նախաձեռնություններին, նոր արարություններին և ձեռներեցությունը խթանելուն, աշխատատեղերի, կրթության և կայունության վրա կենտրոնանալուն, ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղար Զուրաբ Պոլոլիկաշվիլին ևս միացավ բարձրաստիճան անձանց, նշելու այս պատմական առիթը, գրում է ամսագիրն ու մեջբերում պաշտոնյայի խոսքերը, որ Քրիստոսի հսկա արձանի տեղադրումը պատմական մեծ քայլ է, որը Հայաստանը կդարձնի կրոնական զբոսաշրջության թեժ կետ։ Նաև հիշատակվում է Զուրաբ Պոլոլիկաշվիլի թվիթը, որն արել էր միջոցառումից անմիջապես հետո։ Ուզմունքով ականատես եղա Հայաստանում Քրիստոսի արձանի տեղադրման այս հիմնարկեքի արարողությանը։ Սա պատմական օր է։ Շնորհակալություն Հայաստանի էկոնոմիկայի նախարարությանը և բարերար Գագիկ Ծառուկյանին մեզ հրավիրելու համար։ Հոդվածագիրը անդրադարձել է նաև Հայաստանում Հիսուս Քրիստոսի արձանի կառուցման նախապատմությանը, հիշեցնելով, որ 2022 թվականի հունվարին բարերար Գագիկ Ծառուկյանը հայտարարեց աշխարհի ամենաբարձր մոնումենտալ արձանը Հայաստանում կառուցելու մտադրության մասին, և առաջին երկիրը, որը պաշտոնապես ընդունել է քրիստոնեությունը որպես պետական կրոն, պետք է ունենա Հիսուսի արձան։ Մեկնարկեց մրցույթը, որին մասնակցեցին առաջատար քանդակագործներ Հայաստանից և աշխարհի մի շարք պետություններից։ Մրցույթի առաջին փուլում ներկայացված էր շուրջ 300 աշխատանք։ Երկու ամիս տևած քննարկումներից հետո հեղինակավոր մասնագետներից ու փորձագետներից կազմված մրցութային հանձնաժողովն ընտրեց 12-ին։ Վերջին խոսքի իրավունքը Գագիկ Ծառուկյանի որոշմամբ բացառապես հանրությանն էր։ Այսպիսով համապետական SMS քվեարկության արդյունքում հաղթեց ճանաչված քանդակագործ Արմեն Սամվելյանի աշխատանքը։ Ամսագիրը դարձյալ մեջբերում է Գագիկ Ծառուկյանի խոսքերը, որ Հայաստանն իր հնագույն մշակույթով, քրիստոնեական ավանդույթներով, հարուստ պատմությամբ պետք է աշխարհին ներկայանա նորովի։